Այժմ գհրավիրենք Արեմտյան Հայաստանի եւ Գիլիկյո Կրավյալ դարածներու ազատագրման եւ հայ ժողովուրդի իրավունքներու անսասան պաշտպանության նպատակին նվիրված հայ կանանց հարազատ դիբարը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Երգիր Ձիրանգուսակցության նախակահ Դիգին Զարուի Պոստանչյանը։ Հրամեցեք։ Ողջույն, իմ սիրելի հարազատներ։ Նախ ողջունում եմ, որ նման արդեն կազմակերպվածություն ունենք եւ Արեմտյան Հայաստանի կառավարությունը այսօր հրապարակեց այս հռչակագիրը։ Եթե մենք ուզում ենք մեր քաղաքական հայտը տեղ հասնի, իսկ մեր քաղաքական հայտը ոչ միայն պետք է լինի մեր սրտում, այլ նաև պետք է ձևակերպված լինի եւ քաղաքական մարմնի կառավարության միջոցով նա պետք է ներկայացված լինի, մենք այդ հայտը կառավարության միջոցով, Արեմտյան Հայաստանի կառավարության միջոցով ներկայացնում ենք արդեն մի քանի տարի եւ մեր հայտը ներկայացնում ենք 3 կառավարություններով՝ Արցախի, Հայաստանի Հանրապետության եւ Արեմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունների միջոցով։ Հայտը ձևակերպված է, կա ժամանակակցույց եւ կա քաղաքական արդեն քայլերի վերաբերյալ հստակ գործընթացի վերաբերյալ քայլեր, եւ դրանք պետք է մենք կյանքի կոչենք։ Կյանքի կոչելու համար շատ կարեւոր է մեր կազմակերպվածությունը, բայց բացի այդ մենք պարտավոր ենք ճանաչել մեր իրավունքները, թեպետ նրան, որ Հայաստանի Հանրապետությունը արդեն 25 տարեկան է անցել, է արդեն 25 տարին բոլորել է, Արցախի Հանրապետությունը իր 25-ամյակը նշրել է, մենք դեռ լինելով պատանի արդեն զարթնել ենք, մեր լաոն զարթնել է, մինչ այս պահը այդ կազմակերպված դիրքորոշումը չենք ցույց տվել, ի ցույց չենք դրել համայն աշխարհին։ Ես ողջունում եմ եւ շնորհակալություն եմ հայտնում, որ Արեմտյան Հայաստանի կառավարությունը այս գործընթացի մեջ իր լուրջ դերակատարությունը ունի, եւ հենց նրա միջոցով մենք երևի թե Հայաստանի եւ Արցախի կառավարությունները նույնպես կճանաչեն մեր իրավունքները, ազատագրման իրավունքը, իրավունքը, որ պետք է մենք վերադառնանք եւ վերադարձնենք մեր երկիրը, մեր բռնազավթված հայրենիքը, եւ իրավունքի ճանաչումից սկսելով մենք պետք է հասնենք մեր բաղձալի նպատակին, հասնենք Արեմտյան Հայաստան, հասնենք եւ այնտեղ ապրենք, այո, ճանաչելով նաեւ հարգելով փոքրամասնությունների իրավունքը։ Այսօր ժամանակակից աշխարհում մենք հասկանում ենք, որ նույն Թուրքիայի Հանրապետությունը կանգնած է փլուզման եզրին։ Եթե շուրջ 25 տարի առաջ որևիցե մեկը չէր հավատում, որ կարող է Բերլինյան պատը փլուզվել, դա տեղի ունեցավ։ Մենք հիմա պետք է պատրաստ լինենք նաև Թուրքիայի փլուզմանը եւ մեր իրավունքների տեր կանգնմանը։ Այս գործընթացի մեջ է մտել ամբողջ աշխարհը, եւ միջին արևելքի միակ լուծումը դա իհարկե մեծ Հայաստանի ստեղծումն է տվյալ տարածաշրջանում, եւ հարցերի լուծումը կարող է դիտարկվել միայն եւ միայն այդ համատեքստում։ Իսկ մենք դրա համար պետք է լինենք պատրաստ, թե իրավագիտակցությամբ, պատրաստ թե մեր կազմակերպչական այլ հարցերով, դա եւ մեր հայկական զինված ուժերն են, եւ այո, լեգիոնն է, եւ նաեւ մեր քաղաքական միտքն է։ 100 տարի է անցել, այլևս մենք չպետք է սկանք, որովհետև 100 տարի անց մենք այստեղ անցկացրեցինք միջոցառում եւ ասացինք, որ այն նահատակները, այն զոհվածները այլևս սուրբ են, եւ սուրբ լինելով նրանք հաղորդում են մեզ եւ պատգամ են ուղարկում եւ անընդհատ ուղենիշն են տալիս, թե ինչպես մենք պետք է գործենք։ Եվ մեր գործը պետք է լինի ոչ թե միայն ցեղասպանության ճանաչում, այլ հստակ պահանջների վերաբերյալ քաղաքականության իրականացում։ Պահանջները հետևյալն են՝ բարոյական, նյութական եւ տարածքային փոխհատուցում։ Այս պահանջները պետք է ձևակերպված հստակ իրավական փաստաթղթերով ներկայացվեն եւ դեսպանատներին, եւ նաեւ օտար պետությունների կառավարություններին եւ խորհրդարաններին։ Սա է մեր այս
100 ամյակը անց մեր բոլորիս քաղաքական օրակարգը եւ սրա ներքո մենք պետք է գործենք։ Եթե մենք սրա ներքո չենք գործելու եւ գալու ենք 100 տարի անց այստեղ ուղակի սկալու եւ լսելու տխուր երգեր, ես կարծում եմ դա արդյունավետ ճանապարհ չէ։ Այն ճանապարհը, որը անցել ենք, ես կարծում եմ, որ նույնպես այդքան արդյունավետ չի եղել, եւ հենց դա էր պատճառը, որ Յանիկյանը ազդարարեց եւ հայտարարեց պայքարի նոր սկիզբ։ Եթե դա չլիներ, մենք չէինք կարող նաեւ մեր պայքարը ունենայինք եւ հաղթանակ արձանագրեինք Արցախյան ճակատամարտում։ Անցյալ տարի քառորյա պատերազմի ժամանակ մեր երիտասարդները ապացուցեցին, որ այո, լաուն զարթնել է։ Այո, լաուն մեծացել է, դարձել է պատանի։ Այո, մհերը դուրս է եկել ագրավից, եւ մենք պատրաստ ենք նվաճել մեր իրավունքները։ Ոչ միայն մենք պետք է կանխեինք թշնամու ներխուժումը մեր Ստեփանակերտ, ոչ միայն դա պետք է կանխեինք, այլ նաեւ պետք է առաջ գնայինք։ Ցավոք, այդտեղ քաղաքականությունը, որը պետք է բանեցնեին մեր պետական այրերը, երկու հանրապետությունների, Արցախի եւ Հայաստանի, եւ նաեւ Արեմտյան Հայաստանի, այստեղ մենք թերացել ենք, եւ քաղաքականության ներքո մենք արդեն պետք է շարժված լինեինք դեպի Քուր Արաքս, եւ այդ մեր սահմանազատումը պետք է այդտեղ տեղի ունենար այս արևելյան ճակատում։ Այս գործընթացները շարժման մեջ են եւ մենք պետք է պատրաստ լինենք։ Հիմնականում կարող ենք ասել, որ երիտասարդ սերունդը պատրաստ է, որովհետեւ 20-22 ամյա երիտասարդը, ով կանխեց ներխուժումը թշնամու դեպի Ստեփանակերտ, նրանք ասացին, որ նրանք պատրաստ են։ Մեր միջին սպայական կազմը պատրաստ էր եւ նա նույնպես կանխեց պատերազմը։ Մեր ժողովուրդը, ով համախմբվեց եւ հենց առաջի օրերին գնաց առաջիկից, հազարավոր ժողովուրդ աշխարի բոլոր ծայրերից համախմբվեց եւ ասեց, որ մենք կանգնած ենք, մենք պատրաստ ենք պայքարել մեր հայրենիքի պաշտպանության համար։ Սա ասում է, որ մեր հանրությունը պատրաստ է, ժողովուրդը պատրաստ է, բայց քաղաքական միտքը եւ քաղաքական կազմակերպությունը ները նույնպես պետք է պատրաստ լինեն, եւ քաղաքական համակարգը։ Հենց հայկական քաղաքական համակարգի միջոցով մենք կարող ենք հասնել մեր իրավունքների ճանաչմանը, որից հետո կունենանք այո նաեւ համաշխարային հարթակներում դաշնակիցներ։ Այնպես որ ողջունում եմ, շնորհակալ եմ, որ այդ պատրաստվածության համար եք պայքար տանում եւ կազմակերպվում եք եւ կազմակերպում եք մեզ նույնպես, եւ պատրաստ եմ ունենալ իմ ներդրումը եւ իմ ծառայությունը այս գործընթացի մեջ։ Շնորհակալություն։